Ողջույն բոլորիդ, սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, այսօր մի կարճ տեսանյութ պիտի փաստորեն անենք, կարճ լայվ, կխնդրեմ միացողներին ուրեմն անմիջապես տարածել այս ուղիղ եթերը եւ սկսում ենք ինչպես միշտ աղոթքով։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, զգորդս դերած մերոց ուղիղ հարայմես Տեր եւ զգորդս դերած մերոց հաջողյա մեզ Փարքոր եւ որդվոյ ոգվին սրբու այժմ եւ միշիվավիցյանը սավիդենից ամեն դուր ինձ իմաստությունս բարիս խորհել եւ խոսել եւ գործել քո համեն այն ժամ իջար խորհրդոցի բանից եւ գործոց փրկյազից եւ ողորմյա քարարածոց եւ ինձ բազմամեղից ամեն Ես այսօր որոշեցի մի փոքր ռուսերենով մինուտ ձեզ հիմա հրամեցնեմ որովհետեւ գիշեր ցերեկ դուք գիտեք որ Ռուսաստանի Դաշնությունը Մասնավորապես այս բոլոր ստահակները, որ այնտեղ հայկական ազգանուններով գոյություն ունեն, ամեն ինչ արել են, որ մեդիա դաշտը, Ռուսաստանի մեդիա դաշտը, հեղեղել են տարբեր ուրեմն նյութերով, որոնք իհարկե բոլորը ուղղված են Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխան պետականության դեմ։ Եվ պատահական չէ, որ մենք բազմիցս էլ հետևելով այս բոլոր իրադարձություններին նկատել ենք մի տենդենցիա, որը առաջացել էր Բեր հեղափոխությունից սկսած, բայց ահագնացել է հիմա։ Գիտեք ինչի, որովհետև այն ժամանակ նրանք հույսեր պիտի փայփայեին, որ երկար չպիտի տևի, ոչ մի փոփոխություն էլ իրականության մեջ տեղի պիտի չունենա Հայաստանում, եւ Հայաստանը ուրեմն կսկսի բան անել, ուրեմն լճանալ եւ ինքստինքյան այդ հեղափոխությունը ջուրը կգնա։ Շատերը այդպես էին մտածում Բայց տեսան, որ վերջի շրջանում, նամանավանդ վերջին 1-2 տարին, կտրուկ փոփոխություններն են զարգացում եւ ոչ մենակ տնտեսական զարգացման մասին կարող ենք խոսել, ռազմավարական բնակավարում, մեծ բարեփոխումներ, որոնց մասնավորապես դուք կծանոթանաք եւ ականատեսը կդառնաք մայիսի 28-ի շքերթի ժամանակ Հայաստանի Հանրապետության գլխավոր հրապարակում Ոչ միայն դուք պետք է նկատեք, որ Հայաստանի մեջ խոսվում է այսօր բարենորոգման մասին, խոսվում է այն մասին, որ եկեղեցին պետք է իր առաքելության մեջ լինի եւ Հայաստանյաց առհասարակ առաքելական եկեղեցին, որը աշխարհով մեկ սփռված է, պատմականորեն այդպես է ստեղծվել, սփյուռքի մեջ պետք է ծառայի մեկ նպատակին, հայությանը ծառայելու, այլ ոչ թե ուրիշի օտար պետության շահերը սպասարկելու, օտար ինչ որ հատուկ ծառայություններին լավություններ անել եւ այլն եւ այլն։ Այսա եւ ոչ մի դեպքում նրանք չպիտի դառնան գործիքը կամակատարը կենտրոնում նստած ստահակի, որը Կտրիշ Ներսիսյանն էր եւ ինքը այս տարիների ընթացքում օգտագործել է եկեղեցին աշխարհով մեկ որպես ցանցային կառույց եւ այդ ցանցային կառույցը նա օգտագործել է իդեմ հայոց պետականության ինքնիշխան մեր երկրի եւ ամենակարևորը ինչն է նա արել Նա լճացրել է եկեղեցին եւ այն աստիճանի անհոգեվոր մտնոլորտ սերմանել, որպիսի գաղութների մեջ էլ միայն հետապնդելով իր նյութական շահը եւ կալվածքներին վրա աչք դնելով, ինչ որ դրամական միջոցների վրա եւ այլն, օգտագործի միայն համայնքը կամի արտասահմանների մասին է խոսքը, արտերկրների մասին է խոսքը, որտեղ որ ինքը աչքադրել է ունեցվածքի վրա եւ դա արել է։ Նույնիսկ ներողություն Նույնիսկ գիտեք ինչեր են արել։ Արել են այնպիսի մի բան, որ կտակել են, ասենք, կտակել են ինչ-որ մի ունեցվածք, որոնք ունեցել են, ասենք, բնակարան եւ այլն, եւ այդ ունեցվածքը փաստորեն հետո գրպանել են երկու եղբայրներ։ Ամենտեղ են դա արել։ Դա շատ լուրջ գործընթաց է, այսինքն, այս նյութականը, որը նրանք քաղել են 27 տարի, բերքահավաք ա եղել, եկեղեցին եղել է բերքահավաք իրենց համար։ Զուտ նյութականն է հետաքրքրել, ես դա ուզում եմ ընդգծել, բայց որ հայությունը ձուլվում է, որ օտարանում է, որ եկեղեցիները դատարկ են սփյուռքի մեջ, որ մարդ չի գնում, որ չեն կարողանում խոսել հայերեն, գնում են հայաստանյաց եկեղեցում ու օտարի պես են, թուրքերեն են խոսում, շատ ներողություն, կամ այլ ինչ լեզուով են խոսում, բայց հայերեն չեն խոսում։ Սա զանգվածային բնույթ է կրում, հավաստացեք, որ սա շատ աննորմալ վիճակ է։ Ինչպես որ Ռուսաստանում ռուսերեն են խոսում։ Գիտեք ինչի համար, որ ինձ այնտեղ շատ հայությունը ընդունել է, այսպես ասած, շատ ոչ մենակ իմ հոգևոր ծառայության համար, այլ նախ եւ առաջ
դա եղել է իհարկե հոգևոր ծառայությունը առաջնային եղել, բայց նախ եւ առաջ որ լեզվի բարիեր չի եղել։ Ուրիշ քաղաքաների հետ չեն կարողացել ռուսերենով խոսել եւ ինձ հետ են խոսել, ինձ հետ են կիսվել եւ գիտեք այս բանը ես նկատել եմ որ փաստորեն եկեղեցին հետաքրքրված չէր։ Բացարձակապես ոչ մեկին դա պետք չէր։ Իսկ արտերկրներում Եվրոպայի մեջ եւ բոլոր երկրների եվրոպական ընդհանրապես խնդիրը դրված չէր, որ հայերեն հասկանան այս մարդիկ, ովքեր գալիս են եկեղեցին, նրանք նույնիսկ քարոզը լսում են օտար լեզվով։ Այսինքն դա մեծագույն խայտարակությունն է, դա վկայում է, որ 27 տարի հետ է գնացել։ Գիտեք, որովհետև 27 տարի դա մեկ սերունդ է անցել։ Մեկ սերունդը, այդ նոր սերունդը, որ հիմա գալիս է եկեղեցի, ասենք Ֆրանսիայում, նրանք լրիվ ֆրանսացի են, հայ են, ազգանունները, բայց նրանք ֆրանսացի են արդեն դարձել։ Չգիտեն հայերենը, կամ շատ վատ գիտեն, այսինքն պատարակը Կարոս կխոսես, բան չպետք է հասկանա։ Այս սա խայտարակություն է մեծագույն, բայց հոգը չէ, այդ պորնիկի, որը Էջմիածնի գահին նստած է։ Եվ իրեն համարում է, որ ինքը ամենայն հայոց կաթողիկոս է, ինքը կաթողիկոս չի, ինքը ջեպկիր է, որը միայն ու միայն թալանել է։ Եվ հիմա հակահեղափոխությամբ տառապանքով, այդ մուրազով, այսպես ասած ինքը իրեն տեղ չի գտնում վեհարանում։ Ինքը վեհարանի մեջ այսօր ագոնիա ունի։ Որովհետև չգիտի, ավելի շատ լավ կռահում է, որ 7-ին, հունիսի 7-ին իր բախտի վրա քար պիտի գցվի։ Հա, իր անփառունակ այդ գործնեությանը վերջ պիտի դրվի։ Այս դրա համար էլ այսպես է բանանում։ Հիմա ես ուզում եմ միացնել, որ դուք լսեք, ուղղակի ուզում եմ, որ լսեք անպայման, տեսնակ այս տահակները Ռուսաստաններում թե ինչ են խոսում։ Մի րոպե, սիրելի ժողովուրդ։ День в республике пустуют десятки населенных пунктов. И этот факт министр Армении Никол Пашинян, который призвал соотечественников отказаться от поиска родины за пределами республики. Он подчеркнул, что на сегодняшний день в республике пустуют десятки населенных пунктов. И этот факт его пугает. Нам необходимо прекратить поиски родины за пределами международно признанной территории нашего государства, площадь которой составляет 29 743 квадратных километра. Эта территория немала для процветания, развития и благополучия. Сегодня десятки наших населенных пунктов пустуют, и в целом наше государство мало населено. Тому причиной он назвал отсутствие четкого понимания, что родина существует только в международно признанных границах, и призвал армян отказаться от многовековой логики изгнания и скитаний. Эту проблему озвучил и премьер-министр. Ահա, այս տեսանյութը, որ քիչ առաջ լսեցիք դուք, սա միակ տեսանյութը չէ, որը փաստորեն ուզում են տաքացնեն այնտեղ, տեսեք ինչ լույսի ներքո է ներկայացնում։ Իրականության մասին է խոսել, երկրի վարչապետը այն մասին, որ պետք չի փնտրել ինչ որ այդ վերացական հայրենիք փնտրել, երբ որ կա պետություն հստակ իր սահմաններով միջազգային գետնի վրա ճանաչված եւ այն պետք է վերջապես կարգավորել, պետք է վերջապես դա բերել այն տեսքի, որը որ կդառնա մարդկանց համար այն վայրը, որտեղ կցանկանան մարդիկ գան ապրեն, այլ ոչ թե վանի այդ վայրին 30 քանի տարի վանել են Հայաստանից մարդկանց, այն իմաստով են առաջին հերթին վանել, որ դարձրել են մարդուն այնտեղ ստրուկ, պանդուխտ, սեփական երկրում պանդուխտ է դու։ Եվ անընդհատ այդ կեղծ հայրենասիրական թեզերը, վերացական հայրենիքի մասին անծայրացիր, հա, Տիգրան Մեծի օրոք, չգիտեմ, ծայրից, բծովից ծով Հայաստանի մասին, եւ այդ երազանքներով մոլորեցրել են փաստորեն հասարակությունը, բանավոր հոտի նմանապես խելագարացրել են եւ ուզեցել են այլ լույսի ներքո ներկայացնեն, ուրեմն իրենց այդ չար գործերը, որոնք նրանք արել են, որպեսզի ծածկեն իրենց արածները, կեղտոտ կամ իրենց չարածները, որոնք կուլ են տվել գումարը, չեն օգտագործել նպատակին, բյուջեն եւ այլն, ապացուցեն, որ իրանք փնտրում են այն ելքը, որ վերջապես պիտի ինչ որ բան գա, որ Հայաստանը պիտի ուրեմն նորից ծովից ծով դառնա։ Այս տառապանքով տառապողները իրականության մեջ նրանք ոչ թե դրա մասին են անկեղծ մտածում, ոչ, նրանք մտածում են ծածկվեն այդ ստով, այսինքն իրենց անփառունակ այս գործնեությունը ծածկեն այդ ստով, իրենց կեղտոտությունները։ Եվ եկեղեցական բնակավարը նույն ձև այդ թեզը առաջ էր քաշում։ Առաջ էր քաշում։ Եկեղեցին այն վայրը չէ, որը նման խնդիրներ իր առաջ տնի։ 21-րդ դարում դա ծիծաղելի է, գիտեք, ինչքան ես դա միշտ ինձ վրդովացրել է։ Երբ որ եկեղեցու պատերի մեջ սկսել են հայրենասիրական թեմաներից խոսել։ Սա
ոչ թե դա հակակրանք է առաջացնում դեպի եկեղեցին, դա վանում է եկեղեցուց ժողովրդին, որովհետև մարդը չի գալիս եկեղեցին հայրենասիրության համար։ Հայրենասիրությունը չէ որ բերում է մարդուն եկեղեցին։ Եկեղեցին Քրիստոսի, Հիսուսի, մեր Տիրոջ խոսքն է բերում։ Այդ խոսքի մեջ մեկ բան կա, ընդամենը։ Ապաշխարեք, որպեսզի ժառանգեք երկնքի արքայությունը։ Մեկ ընդամենը գաղափար, որը հիմքն է քրիստոնեական ամբողջ հավատալիքների ապաշխարությունը մեկ նպատակով երկնքի արքայությունը ժառանգելու համար։ Այսինքն հոգևոր կառույց է սա։ Սա չի հետապնդում նպատակներ, որ մենք խոսենք այդ եկեղեցու պատերից ներս ինչ որ քաղաքական հարցերից, հայրենասիրական հարցերից խոսենք, այլ ինչ ապուշ բաներ մեջտեղ բերենք։ Եվ այդ հիմարությունները, որոնք ուրեմն փորձել են մարդկանց այդպես բան անել, հա, տանել մոլորության ճանապարհով, որպեսզի ինչի համար էին դրանք անում այսպիսի բանը, որպեսզի բուն հարցերով չհետաքրքրվեն վարքագիծը որն է, կուսակրոնությունը որն է, իսկապես այս եկեղեցին ինչ է անում, աղքատի ձեռքը բռնում է, իսկապես մարդու հոգևոր փրկությունով հետաքրքրված է, թե ոչ, թե զուտ դրամաշորթություն հարուստներից, այսինքն միայն ու միայն այն հանգանակությունները, որոնք 2-3 լավագույնս 3, հա, 2 հիմնականում մարդկանց ջեբերում էր հայտնվու, այդ հսկայական այս փողերը, որ դրանք հավաքում էին, տարիներ, տասնյակ տարիներ շարունակ այդ դրամն էին շորթում եւ իրենց նպատակների, կեղտոտ նպատակների օգտագործում, բայց արդարացումը որն էր այդ հայրենասիրությունն էր։ Այսինքն եթե դա մեջտեղից դուրս է գալիս, սա պետության գործառույթ է։ Սիրելի ժողովուրդ, ես դա ուզում եմ ձեզ բացատրեմ, որ սա պետական հարց է։ Եկեղեցին նման խնդիր չունի։ Նա պետք չէ որ հոգա Հայաստանի Հանրապետության որպես պետական ինստիտուտների հետ կապված, քաղաքական, ներքին, արտաքին, այս ամենի հետ կապված ինչ որ բաներ, հա, այս մասնակից լինի այս գործառույթներին, որտեղ անցայրացիր դաշտ ունի գործելու, հոգիները մարդկանց մշակելու, իրենց Աստուծո ճանապարհով տանելու։ Աստված ասում է ինչ մեզ, որ ամեն մեկս իր պատկերով, իր նմանությամբ ստեղծվել ենք, անմահ հոգիով։ Այսինքն Աստվածաշունչի եղանակով խոսում է մարդ հարարածին հետ։ Աստված խոսում է ամեն մեկի սրտում։ Աստված ամեն մեկի հետ առանձին հարաբերություն է ուզում հաստատել։ Հասկանում եք սա ինչ է, որ հոգևորականը պետք է այս ուղղությամբ տանի քրտնաջան աշխատանք։ Իսկ եթե հոգևորականը այս աշխատանքը մղում է ոչ թե երկրորդ պլան կամ 10-րդ պլան, ընդհանրապես այդ տեսադաշտից դուրս է գալիս եւ բրթում է ուրիշ թեզեր եկեղեցու մեջ, տարիներ շարունակ ինչ լսեցինք։ Հենց այն մարդիկ, որոնք այսօր ասում են հալածված հոգևորականներ կան, այդ մարդիկ չէին, որ պատերից, եկեղեցու պատերից ներս խոսում են ռևանշի, իշխանազավթման, ինչ որ քաղաքական թեզերից, չգիտեմ, սահմանագծման ճիշտ է թե սխալ է, մյուս հարցերից, Արցախի եւ այն, ինչ գործ ունեին նրանք այդ հարցերի հետ։ Նրանք պետական առանցքային պաշտոնյաներ չեն, որոնց տիրույթում են այս հարցերը քննարկելու եւ լուծումներ տալու։ Նրանք հոտին պիտի դաստիարակեին, որ հոտը Քրիստոսի փեշից բռնած առաջնորդվի Աստուծո պատգամներով երկնքի արքայությունը ժառանգելու համար։ Սա է եկեղեցականի միակ առաքելությունը, բացառիկ առաքելությունը, դրանից ավելի մեծ բան չկա։ Իրական հոգևորականը ամենաբարձր պաշտոնյան է, որտեղ նա Աստուծո պաշտոնյան է։ Բայց քանի որ ինքը մխրճվում է տվյալը քաղաքական բնակավարում, չգիտեմ այլ հարցերի մեջ, ուրեմն ինքն իրեն ստիպված նսեմացնում է եւ դարձնում է շարքային, ուրեմն այսպես ասած աշխարհիկ, ոչ մի կապ չունեցող փաստորեն բանի հետ։ Հիմա մեկ այլ ես նյութ պիտի բացեմ։ Փաստորեն դառնում է ոչ մենակ աշխարհիկ, ոչ մի բանի հետ կապ չունեցող հոգևորի հետ, նաև ինքը տվյալ անձնավորությունը արդեն իսկ դրանով գայթակղեցնում է եւ բացասական հետք թողում
մնացյալների հոգիների փրկության համար, երբ որ նա սկսում է այս հարցերից իբր թե, հա, ճակերտավոր անհանգստացած խոսել եւ եկեղեցական բեմը հարթակը վերածում է քաղաքական հարթակ, որպես քաղաքական հարթակի վերածելու մենք եկեղեցիներ չունենք։ Այդ Ապուշ Միքայելին հիշում եք, ասել է սակրալ բան է։ Բայց այդ սակրալությունը ուզում եմ հարց իրեն տալ։ Նա պատկերացնում է, որ եկեղեցական խորանից պիտի քաղանան կամ եպիսկոպոսը կամ Աստված մի արասցե, ոչ բարով կաթողիկոս կոչվածը, պետք է խոսա քաղաքականությունից, պահանջի սրան դրա հրաժարականը, ասի, ինչպես որ Եզրասը հայտարարել է, որ քեպեին, եթե դուք ընտրեք, դուք եկեղեցուց դուրս եք գտնվում։ Պատկերացրեք այս հայտարարությունը։ Ես ուզում եմ հիմա մի հատ էլ նյութ բան անեմ, որպեսզի դուք տեսնաք, որ Вчера Владимир Путин встретился с премьер-министром Армении Николом Пашиняном. Встреча началась с того, что Путин рассказал о проблемах в отношениях между странами и призвал допустить до выборов неназванных политиков, которые находятся в заключении и имеют российский паспорт. Пашинян отверг наличие политических заключенных и напомнил, что избираться в парламент нельзя лицам, имеющим какое-то другое гражданство, кроме армянского. Вероятно, речь шла о Самвеле Карапетяне, который находится под домашним арестом с июня прошлого года по обвинению в призывах к насильственному захвату власти. Армянский лидер не упустил возможности несколько раз поддразнить Путина. Граждане, не очень многие, но есть граждане, которые думают, что в Армении слишком много демократии. Но это для нас принципиальный вопрос. У нас социальные сети, например, на 100% свободны, нет никаких, вообще никаких ограничений. И очень много граждан думают, что это слишком. Стороны также обсудили цены на газ для Армении. Они более чем... Ահա, ես ինչի միացրեցի, դա անցած կարծես իրադարձություն է, բայց ծեծվում է մինչ հիմա։ Մինչ օրս ծեծվում է Ռուսաստանի Դաշնության տարբեր ամպիոններից։ Այսինքն, ինչ տեսարան է ստեղծում, որ Ռուսաստանը շահագրգիռ կողմն է Հայաստանի ընտրությունների հետ կապված իրենց տեխնացուների, որոնց նրանք հավանություն են տալիս բանի համար, հա, իրենց Փաստորեն նպատակը այդ է, որ դրանք հաղթեն, իբր թե ճակերտավոր հաղթեն, դրանց բրթեն բերեն դնեն աթոռներին։ Օտար պետությունը, դուք հասկանում եք, եկեղեցին կանգնում է այնտեղ, ինչ է ասում։ Եկեղեցին կանգնում է եւ հայտարարություններ է անում։ Գիտեք ինչի մասին։ Դուք հիմա կապշեք, հիմա եթե ես որ ասեմ, Եզրասի հետ կապված, որը խոսում է երկրորդ Չէ, այդ խոսում է հայրենիքի մասին, որը որ դրանք ձեռք են բերել իբրև թե Ռուսաստանի մեջ ապրող հայությունը, բայց չի խոսում այն մասին, որ սա Սերժիկի եւ Ռոբիկի կազմակերպած փաստորեն սպիտակ եղերն էր, որ ստիպած ղրգվել են այդ շամ պայմաններից, որը Լևոնից արդեն սկսվեցին Հայաստանում, որ ղրգվել են հայերը Ռուսաստան, ահեստական Ռուսաստանում շատ քիչ հայություն էր ապրում, հա? Միլիոնավոր մարդիկ չէին ապրում։ Այս քանի տարվա մեջ անկախության իբրտե շրջանում միլիոնավոր մարդիկ սկսեցին ապրել իրանց երեսից։ Դրանք են կազմակերպել։ Ինչի համար։ Ամիտումնավոր էր դա, որպեսզի այսօր ազդեն։ Այսինքն արհեստական գաղութ են ստեղծել։ Ես ինչի համար սա միացնում եմ ձեզ, տեսեք, այս պետությունը որքան է վտանգավոր։ Այս պետությունը միակ պետությունն է, որը ինքն կազմակերպել է Հայաստանում իր սահակների միջոցով եղեր 30 տարի շարունակ է եղերն է արել Հայաստանում, մինչև հեղափոխության օրերը, եւ Ռուսաստանի Դաշնությունը լցրել է Ռուսաստանը հայերով, պատանդ պահելով իրենց արդեն այնտեղ, որպեսզի անընդհատ նրանց ճանապարհով ազդի Հայաստանի ներքին կյանքի վրա։ Եթե մնացյալ տեղերում գաղութներ են հայկական ձևավորվել ցեղասպանության արդյունքում, հա? Ատաթուրքի ձեռքով, այսօր ինչի եք դուք կպել Այն պատմությունից հինդարմաններն է կամում, երբ որ հիմա կա մեկ այլ Ատաթուրք նստած Կրեմլյում, որը ուրեմն այլի խանգարում են, սկսեցին խանգարել, հիմա պետք է վերջացնենք։ Ուրեմն նացիստական մի պետություն, որը որ ոչ թե մենակ հաշ չի իր եղբայր ավագ ժողովրդի հետ ուկրաինացու հետ էսի մի կապ ունեմ, որտեղ Ուկրաինայից
Ռուսաստանը առաջացավ Կիևից, ոչ թե հակառակը եղավ, ոչ մենակ դրա հետ աղերս ունի, որ այնտեղ արուն է հեղում, եղբայրասպանություն է կատարում, այլ նաև այնտեղից կազմակերպում է Հայաստանի մեջ ցեղասպանություն այլ հեղանակով, առանց մարդը սպանելու, փափուկ մեթոդներով։ Ուրեմն ով այսօր գովազդում է Ռուսաստանի իշխանություններին, ով այսօր գովազդում է Ռուսաստանի Դաշնության քաղաքականությունը, ով այսօր Ռուսաստանի Դաշնության ջրաղացին ջուր լցնելով պախարակում է Հայաստանի ներքին կյանքը եւ իշխանություններին, սա միանշանակ ոչ մենակ դեմագոգիա է, որ նրանք անում են, սա վտանգներ են իր մեջ պարունակում, շատ հստակ վտանգներ, որոնք ոչ մի ձևի չեն կարող երբևիցե աննշան անցնել։ Այսինքն դրանք պետք է գնահատականներ ստանան եւ պետք է պատիժ ստանան այն մարդիկ, որոնք այս հարցը, այս խոմորը փաստորեն բան են, հունցել են տարիներ շարունակ Հայաստանի մեջ։ Ուրեմն ոչ թե մենք մերժում ենք դա, սա տրամաբանությամբ մեջ չի կարող տեղավորվել։ Այն քաղաքական ուժը, որը կարճած է Կրեմլի քաղաքական փաստորեն օրակարգից եւ ասում է, որ փրկությունը այնտեղից պիտի գա հասնի Հայաստան, ուրեմն նա Հայաստանի դահիճն է, այդ տվյալ քաղաքական ուժը, որը գործում է Հայաստանի մեջ, որտեղ վատից բացի այդ իմպերիայից ոչ մի բան Հայաստանը չի տեսել։ Երբեք իր ամբողջ պատմությունը, եթե մենք քրքրենք գրքերը, բայց իրական գրքերը, ոչ թե ռուսի գրած, եւ պիտի տեսնանք հետեւյալը, որ այդ պետությունից է բոլոր հիվանդությունները եկել Հայաստանի գլխի վզին փաթաթվել։ Ուրեմն պիտի ոչ թե մենակ մերժենք, սա լոգիկայից դուրս բան է։ Եվ ինչպես չպիտի այսօր մենք ողջունենք Եվրո միության հետ մերձեցումը։ Ինչպես չպիտի ողջունենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ եւ մասնավորապես դրա նախագահ Դոնալդ Թրամփի հետ այդ հարաբերությունները, որոնք ի վիճակի են հասցնել մեզ դեպի ավելի բաց աշխարհ, որովհետեւ ճանապարհները այս, որոնք պիտի կառուցվեն, պիտի բացվեն, սա Հայաստանին բերելու է ոչ մենակ ֆինանսական եւ բարոյական նաեւ ինչ որտեղ փոխհատուցում այդքան տարիների տառապանքի դիմաց արհեստական է ստեղծվել այդ շրջափակումը բան որ դուք հասկանաք բոլորը եղել է Հայաստանում արհեստական տեղ հանգիստ չեն գտնում չէ չեն ուզում այդ բանը լինի այսօր վարչապետը ինչ ասեց մենք մեր նպատակներին հասանք ծանր ճանապարհով բայց հասանք ունենք պետություն որը ձևավորում ենք եւ խաղաղություն դրանից ավելի մեծ բաներ գոյություն չունեն եւ երրորդը իհարկե պիտի լմայանա երբ պիտի ասի եւ գահա թափ ենք տվել այդ պորնիկին գահից այդ սատանա կտրիչներ Սիսյանին թափել ենք եկեղեցին մաքրել ենք եւ եկեղեցին 21-րդ դարում շեշտում է զբաղվում է միայն հոգեվոր հարցերով պետք է նոր կանոնադրության մեջ սա հստակ ընդգծված լինի որ եկեղեցականները եւ եկեղեցին բացառապես պիտի զբաղվեն հոգեվոր գործառույթներով ներ չթափանցեն այլ աշխարհիկ հարցերի մեջ պետական կառույցներ կան դրա համար պետական գերատեսչություններ պետական մարմիններ կան որոնք ուրեմն այս ամենը կարող են դասավորեն ինչպես ենք հիմա մենք դա տեսնում մենք դա տեսնում ենք մի ճանապարհով աստուծո ճանապարհով այսպես ասած աստված մեծ է եւ աստուն աղոթելով պիտի հասնենք դրան որ հունիսի 7-ին հաղթանակենք որտեվ սա հաղթանակն է ոչ թե Նիկոլ Փաշինյանի կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցության սա ժողովրդի հաղթանակն է տեսեք քաղաքացու տոնի օրը հերթ էր լուսանկարվելու համար երկրի ղեկավարի հետ շատերը պայթեցին շատերը տրակեցին բանի մեջ գրեցին սոցիալական ցանցերում ինչի դե հիշեք դուք մի որևէ ղեկավար հիշեք որևէ Հայաստանի մեջ հիշեք մեկի անուն նտվեք ում հետ որ ընդհանրապես մեկը կարող է լուսանկարվել այդ չեմ ասում որ հերթ կանգներ կամ որ մեկը կարող է sense པարզ ժողովրդի հետ կանգներ խոսեր շփվեր եւ այլ չկար տենց բան սա աննախադեպ է եւ դրանից էլ ավելի մեծ բան այսօր սпасել կամ պահանջել անիմաստ է որովհետեւ այն տոտալիտար բռնապետությունից այդքան ազատ իշխանություն որը որ մարդկային է հա մարդկային իշխանություն է դրանք նորմալ մարդիկ են դրանց հետ խոսում ես լսում ես իրենց ասածը տեսնում ես նրանք մարդ են իստուկաններ չեն ինչ որ բաներ չեն որոնք
ինչ որ ուրիշ պետությունների մեջ շատ իստուկան ենք տեսնում։ Հենց այդ ամենակենտրոնական այդ երկիրը, որը անդադ ուզում է գերիշխել, հա, ամբողջ աշխարհը վախացնում է։ Ասում է ես ատոմային ռումբ ունեմ, պիտի ատոմային ռումբը գցեմ նրա վրա։ Էս է։ Իսկ այստեղ ոչ թե մեկին վախացնում եմ, մեկի հետ չի վախի լեզվով խոսում, բայց ամեն մեկի հետ սիրո լեզվով է խոսում, քրիստոնեական լեզվով է խոսում, պատարակի է լինում, աղոթք է անում։ Եվ օրնոցը որտեղից է գալիս, Էջմիածնը զավթած օրնիկի կամ նրա ավազակախմբի շուրթերից, այդ փոքրիկ խմբակի։ Այսինքն ես ուզում եմ հստակ, որ ամեն մեկը տենա սև ու սպիտակը, սելի ժող, չի կարելի։ Սևին պիտի միշտ ասենք սև, սպիտակին ասենք սպիտակ։ Մի սպիտակը սև դարձրեք։ Ես այն ժողովրդի հատվածին եմ ասում, ովքեր ինչ-որ շահի կամ չգիտեմ գումարի կամ ինչ-որ մի բանի դիմաց այսօր հանդգնում են սրբապղծել այս մեծագույն արժեքը, որը կոչվել է ոչ բռնի թավշի հեղափոխություն։ Քաղաքացու օրը ապացուցեց եւ ցույց տվեց, որ թեև մինչև վերջ լմայացած չէ, ավարտված չէ այդ հեղափոխությունը, բայց չի մարել այդ կրակը, սերը եւ երանդը ժողովրդի տեսնալ Հայաստանը զարգացած եւ բարգավաճ, իրական բարգավաճ վիճակում։ Ոչ թե կուսակցությունը, որ ասում է բարգավաճ Հայաստան, բայց գողությամբ, պոռնկությամբ, անօրենությամբ, սադանայությամբ թալանել է այդ նույն Հայաստանը, այդ կեղտը։ Հետո այդ դոդի գլուխը կանգնել է, ասել է ես կուսակցապետ եմ, բարգավաճ Հայաստան եմ կառավարում։ Մարդկանց գողանալով, մարդկանցից իրենց ունեցվածքը խլելով, փաստորեն իրա կրիմինալ, իրա կեղտոտ այդ գործնեությամբ, հա, միլիարդատեր է դարձել, մարդկանց գանում է ինչ-որ գրոշները գցում է, ասում է ես օգնում եմ, հա, թակավոր եմ ես, ինձ պաշտեք, առնչում ասում պաշտեք ինձի։ Եկեք, բոլորդ եկեք ինձ խոնարհվեք, քանի որ ես ձեզ $100 հանում եմ, շպրտում եմ ձեր երեսին։ Վիրավորական է, չէ՞, բայց չէ՞ որ այդ մարդկանց ինքը մերկացրել է իրենց։ Այսինքն Հայաստանի մեջ չպիտի լինեն օլիգարխներ։ Ասածը սա է, բայց դա մենակ հնարավոր է այն ժամանակ, երբ որ պետություն լինի։ Իսկ պետությունը գիտեք հիմնականում ում վրա է հենվում, միջին խավի վրա։ Այ նորմալ քաղաքացին դա միջին խավն է։ Ինչքան շատ միջին խավ կա, նշանակում այդքան պետությունը բարեկեցիկ է։ Եթե պետության մեջ մենակ թշվառականներ են, աղքատները պարզած ձեռքով ու միլիարդատերները, մյուս կողմը, դա նորմալ պետություն չի կարող երբևիցե կոչվել։ 30 տարի քաղաքականությունը եղել է դա։ Ամբողջ ազգը բոմբ սարքել, մի քանի ընտանիքներ ամեն ինչին տեր լինեն։ Իշխանություններն էլ փաստորեն, քանի որ ծնել են այս հրեշներին, այս դևերին, իհարկե նրանք եղել են ամենամեծ հրեշներն ու դևերը եւ ամենահարուստներն էլ հենց իրանք են եղել։ Այս սա է եղել խեղումը Հայաստանի Հանրապետության։ Սա է եղել խեղումը։ Իսկ երբ որ տեսնում են, որ սկսում է հետաքրքիր դառնալ պետությունը կայացած, այլ պետությունների համար հետաքրքրություն է արդեն ներկայացնում, տեղը չեն գտնում։ Իհարկե, ոնց պիտի գտնեն։ Հիմա ում է պետք Ռուսաստանը, մեկը գնում է այնտեղ հետաքրքրված է, ոչ։ Որտեւ իրանց իշխանությունն է մեղավոր, չէ՞, իշխանությունը եթե չլիներ այդ ձև հետաքրքրված կլիներ, շատ հետաքրքիր երկիր է։ Բայց քանի որ իշխանությունը չար է, հա, քանի որ իշխանությունը չար է, ապա այսպիսի բան չի կարող լինել։ Այսքանը սիրելի ժողովուրդ, շատ տարածեք, կարճաղոթքով կվերջացնենք աշնարարչական, բազուկը սպրճական սուբխաչը տերունական լինի ձեզ պահաբան այսում է մինչև հավիտյան, ամեն։ Բարի գիշեր, խաղ գիշեր, կհանդիպենք նորից։ Շատ տարածեք, կսպասենք ձեր գրառումներին և լայքերին, նրանք բոլորը անվճար են ժողովուրդ ջան։